Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս երկինս եւ երկրի։ Զհաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոնց պարտականաց, եւ մի տանիս մեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւնն եւ զօրութիւնն եւ փառքն յաւիտեանս։ Ամէն։ Իմաստութիւն Հօր Յիսուս, տուր ինձ իմաստութիւն, ըստ բարից խորհել եւ խօսել եւ գործել, առաջի քո յամենայն ժամ, ի չար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց փրկեա զիս, եւ ողորմեա քո արածոց եւ ինձ բազմամեղից։ Ամէն։ Օգնեա Հոգիդ Սուրբ, Աստուած ճշմարիտ։ Ամէն։ Որ Աստուած այսպիսի հրաշալի հնարաւորութիւններ է ընձեռում միասնաբար հաւաքուելու, աղօթելու, զրուցելու, Տիրոջ խօսքը լսելու։ Ինչպես Աւետարանում է ասում, թէ մի դադրեք միասին հաւաքուելը, միատեղ հաւաքուելը, եւ Տիրոջ խօսքը, թէ այնտեղ, որտեղ երկու եւ երեք հոգի իմ անունով հաւաքուած են, այնտեղ ես եմ ներկայ, այնտեղ ես կենդանի եմ ձեր մէջ։ Իհարկե, եկեղեցու սուրբ հայրերը շատ իմաստուն ձեւով են մեկնում միատեղ հաւաքուելու խորհուրդը։ Ցաւօք սրտի, այսօրվա աղանդավորները շատ են շահագործում այս խօսքերը, ասում են, որ երկու երեք հոգի հաւաքուեցին, Քրիստոս մեր մէջ է։ Բայց եկեղեցու սուրբ հայրերն ասում են, որ իմ անունով հաւաքուել ի՞նչ է նշանակում։ Իմ անունով հաւաքուել նշանակում է ճշմարիտ ուղղափառ հաւատքով հաւաքուել, եկեղեցու հովանու ներքո հաւաքուել, առաքյալների աւանդութիւնների վրա հիմնուած աստուածահաստատ, աստուածակառոյց առաքելական սուրբ եկեղեցու մէջ հաւաքուել։ Եւ սա է երկու երեք հոգի հաւաքուել Քրիստոսի անունով, եւ իրապէս Քրիստոս մեր մէջ է։ Երբ որ մենք ճշմարիտ հաւատքով ենք հաւաքվում, երբ որ մենք հայրական աւանդութեան խորհուրդի ներքո ենք միաւորվում։ Այսօրվա խօսքը աղօթքի մասին է։ Կարծեմ, թէ բոլորդ էլ սիրում եք աղօթքի մասին խորհրդածել, խօսել, որտեղ Աստուած մարդուն ստեղծել է, որպէսզի մարդն Աստծո հետ շփուի, յարաբերուի։ Հենց դրա համար կարծեմ, թէ ձեզանից տարիքով կամ երիտասարդ ավելի ընտանիք երբ որ ունենում ենք, երեխա ենք ունենում, մենք կարծես այդ երեխային աշխարհ ենք բերել, որպէսզի մեզ հետ միավորուի, որպէսզի մեզանից անբաժան լինի։ Եւ ոչ միայն մարմնաւոր, այլ նաեւ հոգեզաւակները միշտ միմյանց ուզում են միասին լինել, միավորվել, եւ աղօթքի խորհուրդը հենց միավորության խորհուրդն է։ Աստուած մեր նախաստեղծ ծնողին, Ադամին, արարեց ու ստեղծեց, դրեց դրախտում, որպէսզի մշտապես աղօթքով միավորվի Տիրոջ հետ։ Դրախտում ձայնավոր աղօթք չկար, սրտից էր բխում այդ աղօթքը, մտքից էր առաջանում այդ աղօթքը, որտեղ չկային ոչ Սուրբ Գիրքը, ոչ Աստուծոյ խօսքը, ոչ էլ Հայր մերը, որտեղ դրա կարիքը չկար դրախտում, որտեղ բաց էր, ուղղակի էր շփումը Ադամի Աստուծոյ հետ։ Իր մտքով, սրտով հրեշտակային աղօթքի մէջ կարծես լիներ Ադամը, ինչպես հրեշտակներն են երկնքում աղօթում, առանց միջնորդի, այնպես էլ Ադամը կարող էր իր հոգու, սրտի, մտքի ամենաքաղցր, ամենահամեղ պտուղը, նվերը ընծայել Տիրոջ։ Բայց երբ որ մենք ընկանք դրախտից, անկում ապրեցինք, ի դեմս մեր նախաստեղծ ծնողի Ադամի, այլևս մեզ համար հեշտ չէ աղոթել։ Հեշտ չի բացվում մեր սիրտը, մեր հոգին։ Եւ կարծես մեր հոգու սրտի բանալի է անհրաժեշտ։ Ինչպես Դավիթ մարգարեն քնարը վերցնում էր, նվագում էր եւ այդ քնարի քաղցր հնչյունների ու ելևէջների ներքո Աստծո Սուրբ Հոգին էր իջնում իր վրա եւ բացվում էր իր սրտի, մտքի, հոգու բանալին եւ աղոթում էր։ Այդպես էլ մեր սիրտը կարծես այս աշխարհի զբաղումներով, հոգսերով ծանրաբեռնված է։ Մենք միշտ չենք կարողանում ի խորոց սրտի աղոթել։ Սուրբ Գիրքը կարծես մեր սրտի եւ հոգու բանալին է, Նարեկը, որ բացում եւ կարդում ենք, որ գրված է ի խորոց սրտի խոսքն Աստծո, սրտի խորքերից Աստծո հետ խոսք։ Բացում է մեր հոգու սրտի խորքերը եւ մենք աղոթում ենք Տիրոջ։ Եվ Քրիստոս ինչպես է պատվիրում մեզ աղոթել։ Երբ աղոթելու լինես, մտիր քո սենյակը, փակիր դռներն ու պատուհանները եւ ծածուկ աղոթիր քո Տեր Աստծուն։ Եվ Աստված ինչ որ տեսնում է ծածուկ է, գաղտնի է, հատուցի քեզ հայտնապես, փոխհատուցի քեզ հայտնապես, ահեղ եւ հրապարակում, երբ դու ծածուկ աղոթում ես, երբ անկեղծ է քո աղոթքը, քո մեջ երկինքն է բացվում, եւ քո երկնքի արքայությունը, որ քո հոգու մեջ է, կարծես բուն երկնքի արքայությունն է քո առջեւ բացում, որտեղ այդ աղոթքով մի մտահորիզոն է բացվում, երկնքի աստղերը իջնում են երկիր, հրեշտակներն են գալիս եւ քեզ աղոթակից են լինում։ Այս ծածուկ ու անհայտ աղոթքը, որ դու կատարում ես քո հոգու խորքում, անմիջապես ազդակ է տալիս երկնքում եւ մի լույս է վառվում, մի աստղ է վառվում երկնքում։ Այսա աղոթեց։ Եւ արձագանքում է երկնքում։ Լավ իմացեք, սրտաբուխ աղոթքը միշտ էլ երկնքում իր արձագանքն է գտնվում։ Հրեշտակները ուրախանում են, երջանկանում են, ասում են, այս մեր զաւակը մեզ նման է աղոթում, մենք էլ ենք այսպես աղոթում, մարմնավոր հրեշտակ է։ Մենք անմարմին ենք, բայց մեզանից բարձր եղավ, որտեղ մենք հեշտությամբ ենք աղոթքում, բայց ինքը հաղթահարեց դժվարությունները եւ սիրով աղոթեց։ Եւ այս սրա մասին է ասում մեր Տերը. մտիր քո սենյակը, փակվիր, ի ցույց մարդկանց ոչինչ մի արա, մարդահաճ մի եղի, այլ աստվածահաճելի եղի։ Տիրոջը քո նվերներով, քո ընծաներով, քո աղոթքներով հաճելի խունկ եւ բուրմունք մատուցիր։ Փակիր քո դռները, ականջները։ Փորձեք ձեր աղոթքի անկյունում, որտեղ որ դուք կունենաք, որտեղ որ դուք կաղոթեք, ձեր ականջներին ուրիշ բան չհնչի, եթե ոչ աղոթքի ձայները։ Փակիր քո աչքերը, որովհետև մեր դռները, մեր աչքերը, մեր ձեռքերը, մեր ոտքերը, մեր տան, մեր հոգևոր տան, մեր մարմնի դռներն ու պատուհաններն են, եւ այնտեղից է ամեն ինչ մտնում, թե բարին եւ թե չարը։ Եւ թե աղոթքի ժամանակ մենք պետք է դռնապան նշանակենք մեր կառուցվածքի դռների եւ պատուհանների առջեւ, փակենք մեր ականջները ամեն տեսակի խոսքերից, զրույցներից, փակենք մեր աչքերը հեռուստացույցի, համացանցի, տեսարաններից։ Չկա, թող Քրիստոս մեր սրտում, մեր հոգում տպավորվի եւ մտնենք մեր հոգու սենյակը, խորքը, այնտեղ բացվում է երկնքի արքայությունը, ինչպես մեր Տերը Հիսուս Քրիստոս է ասում, թե երկնքի արքայությունը ձեր մեջ է։ Բայց մենք միշտ դուրսն ենք փնտրում երկնքի արքայությունը։ Ասում ենք, որ այս բանը իմ լինի ինձ համար, ես երջանիկ կլինեմ։ Այսինչ բանը որ լինի, ես երջանիկ կլինեմ։ Այն ինչը որ լինի, երջանիկ կլինեմ։ Լինում է կամ չի լինում, բայց եւ այնպես մենք երջանիկ չենք լինում։ Ինչու՞, որտեղ մեր մեջ չփնտրեցինք երկնքի արքայությունը։ Ուրեմն մեր Տերը այսպես է մեզ հորդորում. մտիր քո հոգու սենյակը, փակիր քո դռները, քո զգայանները, ամենակարևորը լռեցրու քո միտքը եւ կատարյալ լռության ու խաղաղության մեջ աղոթիր քո Տեր Աստծուն։ Եւ Աստված այնտեղ ներկա է, այլ լռության ու անդորրության, խաղաղության մեջ ավելի մոտ ենք մենք Տիրոջը։ Եթե մտքով մի պահ մենք վերանանք տիեզերք, կտեսնենք, որ տիեզերքում անդորր է, խաղաղություն, ոչ մի ձայն անգամ չկա։ Եւ այդ խաղաղության մեջ կա երկնային ուրախություն, կա երջանկություն։ Բայց ցավոք սրտի մենք չենք կարողանում վերանալ այս աշխարհի մտածումներից, հոգսերից, զբաղումներից եւ միշտ մնում ենք աղմուկի մեջ։ Դադարենք, վերանանք։ Մենք մտածելով մեր գլխի մազը անգամ սպիտակ կամ սև չենք կարող դարձնել, ասում է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Ուրեմն ամեն ինչ հանձնենք Տիրոջը, խաղաղ ու անվրդով աղոթենք, ուրախ ու երջանիկ աղոթենք Տիրոջը։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ երեք աղոթքների ձևեր կա, կերպ կա։ Առաջինը, երբ մենք աղոթում ենք, Տիրոջը խնդրում ենք մեր մեղքերի թողության համար։ Որտեղ երբ մենք կանգնում ենք աղոթքի, մեր մեղքերն են մեր առջև գալիս։ Մեզ հիշեցնում են մեր սխալները եւ արտասուքներով աղոթում ենք Տիրոջը։ Դառը արյուն կսկիծով խնդրում ենք մեղքերի թողություն։ Այս հիշողությունը դառն է, ցավալի է, որտեղ մեղքերը ծանրացած են մեր խղճի վրա, բայց երբ որ ի խորոց սրտի արտասուքներով աղոթում ենք եւ հատկապես Քրիստոսի գութն ու ողորմությունն ենք հիշում, ապա մեծ մխիթարություն ենք գտնում, մեղքերի թողություն ենք գտնում, խոստովանելով եւ ապաշխարելով։ Ուրեմն զղջման արտասուքները սկզբում ծանր են, հիշողությունը դառն է, բայց վերջում քաղցրանում։ Վերջում խաղաղություն է պարգևում, վերջում ուրախություն է, մեղքերի թողության զգացում է առաջանում։ Մի երիտասարդ, որ շատ սխալներ ու մեղքեր էր գործել, գալիս է քահանայի մոտ եւ ասում է. «Ուզում եմ իմ մեղքերը խոստովանել»։ Ասում է. «Խնդրեմ, որդեակ, խոստովանիր քո մեղքերը»։ Բայց երբ բերանը բացում ու ուզում է խոսել, այնքան հուզված էր, այնքան սիրտը լցված, որ փխցկում է, սկսում արտասվել, չի կարողանում բերանը բացել։ Եվ քահանան ասում էր. «Որդեակ, գնա նստի քո, գրիր քո մեղքերը, բեր, ես կկարդամ եւ թողություն կտամ»։ Գնում նստում է, գրում է, բերում տալիս քահանային, բացում է եւ սկսում կարդալ։ Այնքան շատ էր այդ երիտասարդի մեղքերն ու զանցանքները, որ չի համարձակվում ինքնուրույն ապաշխարություն նշանակել իբրև մեղքերի թողություն, իբրև հոգու բժշկություն ու ցավերի փարատում։ Ասում է. «Թույլ կտա՞ս, ես տանեմ ավելի փորձառու եպիսկոպոսին ցույց տամ, թող ինքը կարդա եւ ինքը ապաշխարության դեղը նշանակի»։ Ասում է. «Ում ուզում ես ցույց տուր։ Ես իմ մեղքերին թողություն եմ ուզում գտնել, ում ուզում ես ցույց տուր»։ Վերցնում է քահանան մեղքերի գիրը, տետրակը, տանում եպիսկոպոսի մոտ, ասում է. «Սրբազան, այսպիսի երիտասարդ եկավ, չեմ կարողանում կողմնորոշվել, ինչպիսի ապաշխարություն նշանակեմ, մի քիչ դուք ինձ օգնեք»։ Բարձնում է սրբազանը, որ կարդա տետրակը, բայց ոչինչ չկա այնտեղ։ Վերցնում է քահանան, վազում երիտասարդի մոտ, ասում է. «Մենք չափում էինք քո մեղքերը, պատիժ ենք նշանակում, ուզում ենք քեզ ոնց պատժենք, Աստված քեզ ներեց արդեն, ոչ մի գիր էլ չկա այլևս։ Գնա, թողնված լինեն քո մեղքերը»։ Այսպիսին է աստվածային ողորմությունը։ Նայում է մեր հոգու խորքը, տեսնում է մեր զղջումը, մեր արտասուքը, մեր ցավը, մեր հեծեծանքը, մեր դարձը առ Աստված եւ ներում է մեր մեղքերը։ Ողորմած ու գթառատ է մեր Տեր Աստվածը։ Երկրորդ, առաջին արտասուքը զղջման արտասուքն է, որ մենք խնդրում ենք Տիրոջից, որպեսզի մեզ ողորմի եւ մեղքերի թողություն տա։ Եվ անմիջապես մխիթարություն ենք գտնում Տիրոջ ողորմածությամբ։ Բայց երբ որ մենք ինքներս մխիթարվեցինք եւ Տիրոջից ողորմություն գտանք, անմիջապես հիշում ենք մեր բարեկամին, մեր հարազատին, մեր քրիստոնյա եղբոր, քուր, իրենց կյանքը եւ խնդրում ենք, ասում ենք. «Տեր Աստված, ինչպես ինձ ողորմեցիր, նաեւ իրեն ողորմի»։ Որովհետեւ այդպես է աստվածային օրենքը, այդպես է քրիստոնեական սերը։ Մենք չենք կարող ինքնուրույն, միայնակ փրկվել, միասին պետք է փրկվենք։ Եվ խնդրում ենք, սկսում ենք աղոթել նաև մեր եղբոր, քրոջ համար։ Կրկին ցավ ու կսկիծ է մեր սրտում, ինչու, որտեւ ինքն էլ այն վիճակում է, ինչ որ մենք ենք եղել, եւ իր համար նույն կսկիծով, նույն ցավով, նույն արտասուքներով խնդրում ենք մեղքերի թողություն, խնդրում ենք հիվանդության բժշկություն, խնդրում ենք ճշմարիտ ճանապարհ։ Եւ Աստված այս անգամ եւս լսում է մեր աղոթքները, ինչպես Հակոբոս առաքյալն է ասում, արդարի աղոթքը շատ զորավոր է օգնելու համար։ Եւ երբ ցավը, վիշտը, կսկիծը Տիրոջ այցելությամբ, Սուրբ Հոգու մխիթարությամբ փարատվում է, այն ժամանակ կրկին խաղաղվում ենք, ուրախանում ենք, երջանկանում ենք, եւ Աստված մեր աղոթքների պատասխանները ըստ իր ողորմության, ըստ իր աստվածային իմաստության եւ նախախնամության պատասխան է տալիս։ Եվ որքան մենք երկար աղոթենք, այնքան ավելի երջանիկ կլինենք, այնքան խաղաղ ու ուրախ կլինենք։ Եվ վերջո երրորդ մի աղոթք կա, որ անհոգ, ուրախ ու երջանիկ աղոթք է։ Ու այլևս մենք հոգնել ենք մեր մեղքերը հիշելուց։ Շատ ենք հիշել, շատ ենք տանջվել, շատ ենք կուրծք ծեծել։ Ասեն հոգնել ենք նաև մեր դրացի բարեկամ հարազատների դժվարությունն ու նեղությունները հիշել, արտասվել, աղոթել։ Շատ ենք հիշել, շատ ենք տանջվել ու չարչարվել։ Հիմա ուզում ենք Քրիստոսին հիշել։ Ուզում ենք երկնքի արքայությունը հիշել։ Ուզում ենք մի պահ մտքով պատկերացնել հավիտենական կյանքի ուրախությունն ու երջանկությունը, աստվածային խաղաղությունն ու սերը։ Եվ Աստված սա էլ է պարգևում մեզ, որովհետև այս է մեր վերջնական հանգրվանը։ Եթե արժանանանք, ապա այս ուրախությունն ու երջանկությունը պետք է վայելենք երկնքի արքայության մեջ։ Աստված չի ստեղծել մեզ, որ տանջվենք, չարչարվենք, այլ ստեղծել է, որպեսզի վայելենք երկնքի արքայություն, ուրախություն ու երջանկություն։ Անտոն Անապատականը երբ աղոթում էր, ամբողջ գիշերն էր աղոթում։ Ես սիրում էր գիշերն աղոթել, որտեւ գիշերը երկինքն է բացվում։ Երկինքը մոտենում է մեզ, աստղերն են, լուսինն է բացվում, եւ կարծես իր համար երկինքը մի բաց խորան լիներ։ Եւ ամեն անգամ նայում էր երկնքի խորանին ու երջանկությամբ ուրախությամբ աղոթում էր Տիրոջը։ Եւ այնքան արագ էր անցնում ժամանակը, որ չէր էլ զգում, երբ արեգակը ծագում էր, երբ սթափվում էր։ Արեգակ, ասում էր, սպասի, դեռ առավոտս չեմ վերջացրել, մի քիչ էլ, 5 րոպե, բայց դե արեգակը չէր լսում իրեն եւ ծագում էր։ Եւ անհամբեր սպասում էր հաջորդ գիշերը երբ կգա, որպեսզի նորից երկինքը բացվի իր համար։ Այդպես էլ մենք կարոտենք Քրիստոսին։ Սիրով խնդրենք, որպեսզի այս մի կաթիլ ուրախությունն ու երջանկությունը, այս հավիտենականության ակնթարթը պարգևի մեզ։ Ավետարանում ասում է, Աստծո համար մեկ օրը 1000 տարի է, 1000 տարի մեկ օր։ Այդպես էլ, երբ մենք դառնում ենք Աստծո մասնիկը, Քրիստոսի եկեղեցու անդամներից մեկը, ապա մեզ համար ժամանակը իր չափորոշիչները փոխում է, կորցնում է։ Երբ մենք աղոթում ենք, կարող են անցնել ժամեր, եւ դա մեզ համար մի ակնթարթ է։ Բայց երբ որ մենք այս աշխարհի հոգսերով ենք ընկած, զբաղումներով ենք անցկացնում, ապա մեզ համար ժամանակը ծանրանում է ու դառնանում է։ Ուրեմն պետք է աղոթենք, որպեսզի զգանք ու ապրենք, վայելենք, թե Աստված ինչու համար է մեզ կյանքը պարգևել։ Պարգևել է, որպեսզի աղոթքով ապրենք։ Մի ճգնավոր, որ ամբողջ կյանքը վանքում էր անցկացրել, ամբողջ կյանքը նրա ապաշխարություն էր ուղղակի։ Բայց այս հավիտենականության ակնթարթը դեռևս չէր վայելել, Աստված չէր պարգևել իրեն։ Եվ երբ արդեն մահվան վերջին շունչն էր տալիս, խիստ տրտմում է, ցավ է ապրում եւ ասում. Տեր Աստված, իմ ամբողջ կյանքը ես ապրեցի ապաշխարությամբ։ Անցավ իմ ամբողջ կյանքը եւ զուր կարծես, ես մի ակնթարթ վայելք, աստվածային օրհնություն ու սեր չունեցա։ Եվ այսպես խիստ տրտմել էր, տխուր էր, ցավով էր հոգին պետք է ավանդել։ Եվ այդ վերջին պահին, վերջին շնչում Քրիստոս է այցելել։ Եվ այնպիսի մի երանություն, այնպիսի մի երջանկություն, եւ ասում է, արժեր ամբողջ կյանքը ապաշխարել հանուն այս մեկ ակնթարթի։ Այսպիսին է աստվածային երանությունն ու երջանկությունը։ Ցավոք սրտի, մեր հոգու, սրտի, մտքի աչքերը փակ են։ Մենք չենք տեսնում, մեր տեսադաշտից դուրս չենք տեսնում, մեր միտքը չի թռչում, չի սավառնում երկնքի բարձունքները, այլ միշտ գետնին է, հակված է հողին, երկրաքարշ է, մարմնավոր է, բայց Աստված մեզ այդպես չի ստեղծել։ Տեսեք, կենդանիները ինչքան կորագլուխ են, միշտ հողին են նայում, բայց մարդը Աստծո պատկերով ու նմանողությամբ է ստեղծված, միտքը միշտ երկին, գլուխը միշտ բարձր, որպեսզի երկնքին նայի, որպեսզի տեսնի հավիտենական ուրախությունները, որպեսզի աչքը կտրի այս աշխարհային հոգսերից, զբաղումներից։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ վայելքը միայն հոգուն է վերաբերվում։ Մարմինը չի կարող վայելել։ Մարմինը միայն կարիքներ ունի, որոնք մենք պետք է հոգանք, եւ ոչ ավելի։ Իսկ հոգին կարող է վայելել, վայելել աղոթք, վայելել ողորմություն, վայելել սեր, աստվածային սեր։ Եվ սրա համար է Աստված մեզ ստեղծել։ Այս երջանկությունն ու ուրախությունն է մեզ խոստացել, որ պարգևի։ Մի ծեր անցնում էր մի երիտասարդ վանականի սենյակի խցի կողքով, եւ տեսնում է, որ տխրություն ու տրտմություն կա այս վանականի հոգում, որտեղ հոգետես էր։ Տեսնում է, թե ինչպես նրա խցի վերևում դևերը պար են գալիս, պարում են, ծաղրում են, ապտակում են այս վանականին, ինչու, որովհետև վանական աղոթք չէր անում, որտեղ ծուլացել էր, թուլացել էր, աշխարհային զբաղումների հոգսերի հետև էր ընկել եւ դադարեցրել էր աղոթքը։ Մտնում է անմիջապես վանականի մոտ եւ ասում. «Եղբայր, փորձության ու նեղության մեջ եմ, խնդրում եմ ինձ համար աղոթք արա»։ Վանականը մի պահ շփոթվում է եւ հիշում է, որ ինքը երկար ժամանակ աղոթք չէր արել։ Ամաչում է, ասում է. «Հայր սուրբ, ախր ես քեզ համար ո՞նց աղոթք անեմ, դու իմ համար պիտի աղոթք անես»։ «Չէ, դու ինձ համար աղոթք արա»։ Ասում է. «Լավ, խոստանում եմ, կանեմ աղոթք»։ Ծերը հեռանում է, այս վանականը սկսում է աղոթք անել։ Աղոթքի կարգ մեկ անում է սուրբ ծերի համար, մեկ էլ ասում է. «Իր համար աղոթում ես, քո համար չես աղոթում, մի հատ էլ քեզ համար աղոթք արա»։ Մի կարգ էլ իր համար է։ Ծերը մյուս անգամ գալիս է, նրա խցի կողքով կրկին անցնում է, տեսնում է դևերը մի քիչ ձանձրացել են։ Էլ այնպես չեն պարում, չեն ծաղրում։ Աղոթք ասեց օգնի, մոտենում է, ասում է. «Խնդրում եմ, երկու անգամ աղոթք արա ինձ համար»։ Ասում է. «Կանեմ, հայր սուրբ», ինչպես ժողովուրդն ասում է, ախորժակը ատամի տակ է, ու տես կբացվի, այդպես էլ սկսեց աղոթել, ախորժակը աղոթքի բացվեց։ Երկու անգամ ծերի համար է աղոթում, ասում է՝ իր համար աղոթում ես, քո համար չես աղոթում, երկու անգամ էլ իր համար է աղոթում։ Մյուս անգամ գալիս է, տեսնում է, ոնց որ ուզում են հեռանալ դևերը, էլ անելիք չունեն, որտեղ պարապ չի, զբաղված են։ Ասում է՝ երեք անգամ աղոթիր, եւ հանուն Սուրբ Երրորդության, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու, երրորդ անգամ, երբ որ աղոթում է իր եւ ծերի համար, դևերը այլևս հեռանում են։ Երբ հեռանում են, գալիս է եւ ծերը ամեն ինչ պատմում է վանական եղբորը. «Տես, դու ծուլացար, առանց հասկանալու, առանց իմանալու, աղոթքի կարգը դադարեցիր, ապա չարիքը քեզ մոտեցավ։ Եթե աղոթես, ապա չարիքը քեզ երբեք չի մոտենա, հեռու կփախչի»։ Երկու վանական եղբայրներ ծուլանում են, ասում են՝ չգնանք եկեղեցի աղոթենք։ Այսօր անկողինների մեջ պառկած, այսպես, աղոթք անենք։ Սաղմոս ասենք, մեկը անգիր գիտե։ Ու այդպես պառկում են, խոնարհեցո Տեր զունկն քո եւ լուի, ապրեցո զիս, եւ այսպես կիսաքուն, կիսարթուն աղոթք են անում, մեկ էլ մի գարշահոտություն է լցվում նրանց սենյակում։ Ապշում են, վախենում են, արթնանում են, դևը երևում, ասում է. «Էս էլ ձեր աղոթքի խնկարկությունն է»։ Այսինքն, ինչպես աղոթեցիք, այնպես էլ խնկարկություն։ Վառը մոռացել եք, ես էլ խնկարկեցի։ Այսինքն, աղոթքը պետք է լինի կարգ ու կանոնով, պետք է լինի պատշաճ, պետք է լինի, ինչպես Սուրբ Գրիգոր Տաթևացին է ասում, մենք աղոթում ենք նախ եւ առաջ մտքով։ Աղոթքը պետք է մաքուր, սուրբ մտքով պետք է լինի։ Աղոթում ենք բերանով։ Աղոթքի խոսքերը եկեղեցու սուրբ հայրերի գրված կարգ ու կանոնով պետք է լինի, ինչպես այսօրվա աղանդավորները ինչ խելքն են բրդում, աղոթում են, դա ընդունելի աղոթք չի։ Հայր մերը եւ եկեղեցու սուրբ հայրի գրված աղոթքները, աղոթքը պետք է լինի երգեցողությամբ։ Ինչպես Սուրբ Ներսես Շնորհալին, ինչպես Սուրբ Գրիգոր Նարեկացին, առավոտ լուսո, արեգակն արթակ, արիս լույս ծագյան, լուսո առավոտ, արդար արեգակ, ի մեջ լույս ծագիր։ Այսպես են մեր եկեղեցու սուրբ հայրերն աղոթել, եւ մենք էլ այսպես պետք է աղոթենք։ Աղոթքը պետք է լինի երկրպագությամբ, մարմնով պետք է լինի։ որտեղ երբ մենք երկրպագություն ենք անում Տիրոջը, ապա մեր նվիրումը, մեր միտքը, մեր սիրտը, հոգին, նաև մարմինը ընծայում ենք Տիրոջը։ Եվ ի վերջո, աղոթքը պետք է լինի արտասուքներով։ Ամենաբարձր, ամենավեհ, ամենագեղեցիկ աղոթքը արտասվալից աղոթքն է։ Ինչպես Սուրբ Գրիգոր Տաթևացին մի առակ պատմություն է մեզ ներկայացնում։ Մայրը ասում է, երեք որդիներ ուներ։ Մեկը մեծ էր, թե քայլել գիտեր և թե խոսել գիտեր։ Երբ քաղցում էր, գնում էր հացի շտեմարանը բացում էր, հաց վերցնում, ուտում էր, ինչպես մենք տեսնում ենք մանուկները սովորություն։ Միջնեկը քայլել չգիտեր, բայց խոսել գիտեր, երբ քաղցում էր, խնդրում էր և մայրը իրեն կերակրում էր։ Իսկ փոքրը ոչ քայլել գիտեր և ոչ խոսել գիտեր, այլ միայն լացում էր։ Երբ քաղցում էր, լացում էր, մայրը կրծքով կերակրում էր իրեն։ Այդպես էլ Աստված երեք զավակներ ունի։ Առաջինը հրեշտակներն են ու սուրբերը երկնքի արքայության մեջ։ Նրանք թե քայլել և թե խոսել գիտեն։ Այսինքն Տիրոջ ներկայության մեջ են, սավառնում են երկնքի արքայության մեջ և հացի կարիք չունեն, որտեղ երկնային շտեմարաններից են կերակրվում, Տիրոջ ներկայությունից են իրենց սնունդը ստանում և միշտ ուրախ են, միշտ երջանիկ։ Երկրորդը այն սուրբերն են, այն աղոթող ճգնավոր վանականներն են, որոնք այս աշխարհում են, դեռևս պատերազմում են, քայլել չգիտեն, երկնքի արքայության մեջ չեն, բայց խոսել գիտեն, աղոթել գիտեն, խնդրում են և Աստված իրենց աղոթքը լսում է և պատասխանում է։ Եվ երրորդը մենք ենք, որ ոչ խոսել գիտենք, ոչ էլ քայլել գիտենք, գոնե լացել իմանանք։ Աղոթենք և արտասուքներով խնդրենք Տիրոջից, որ մեզ ողորմի, մեզ շնորհ անի, մեր աղաղակներն ու պաղատանքները լսի և պատասխան տա, մեզ ողորմություն իջեցնի երկնքի արքայության։ Որքան երկար է ճանապարհ, ասում են, երկրից դեպի երկինք։ Եվ երկար բազումների տարիների ապաշխարության ընթացքում մենք կամաց-կամաց հույս ունենք, որ կփրկվենք, կմտնենք երկնքի արքայություն։ Բայց մի փոքրիկ կարճ ճանապարհ կա, որ եթե մենք այդ կարճ ճանապարհը հաղթահարենք, ապա այս երկար տարիների ապաշխարության ընթացքը կհաղթահարենք։ Ո՞րն է այդ ճանապարհը, այդ փոքրիկ ճանապարհը։ Այս է։ Աչքից այդ։ Այսից մի 2 սանտիմետր։ Հենց արտասվում ենք, հենց աղոթում ենք, հոգին մաքրում ենք։ Եվ այդ երկար տարիների ապաշխարության ճանապարհը հաղթահարում ենք հենց արտասուքներով և աղոթքներով։ Այսպիսի երջանկություն է, այսպիսի սքանչելիք է աղոթքը, որ առանց աղոթքի ոչ ոք չի կարող ակնկալել Տիրոջ ողորմությունն ու խաղաղությունը։ Մի ավազակ է լինում, որ ամեն օր արթնանում էր և աղոթում էր Սուրբ Աստվածածնին։ Ասում էր. «Անկանիմք առաջին քո Սուրբ Աստվածածին, ընկնում ենք քո առջև, Սուրբ Աստվածածին, և աղաչում ենք անարատ կոյսիդ բարեխոսիր մեզ համար, փրկել մեզ ամեն տեսակի վտանգներից ու փորձություններից»։ Ես այս աղոթքը սովորություն էր արել։ Ամեն առավոտ Աստվածածնին աղոթում էր, բայց ավազակ էր, բայց թալանում էր, բայց չարիքներ էր գործում, բայց այս սովորությունը չէր դադարեցրել։ Մի անգամ այս ավազակապետի ձեռքը ընկնում է մի քահանա։ Դե ճանապարհին բռնում են քահանային, բերում են ավազակապետի առջև։ Քահանան ասում է. «Գիտես, ես մահվանից չեմ վախենում, բայց ես քեզ աստվածային պատգամ պիտի ասեմ։ Ուզում ես սպանի, ուզում ես մի սպանես, չի հետաքրքրում։ բայց քեզ մի աստվածային պատգամ պիտի ասեմ։ Վախենում է ավազակապետը, ասում է, ասա։ Կասեմ այն ժամանակ, երբ քո ամբողջ ավազակախումբը ներկա լինի, ոչ ոք չպետք է բացակա լինի։ Անմիջապես հավաքվեք բոլորը, գալիս են, կանգնում են, ասում է, բոլորը ներկա են։ Այո, չէ, ասում է, մեկը բացակա է։ Ո՞վ է բացակա։ Դռնապանը, բերեք։ Գնում են դռնապանին բերելու, չի կարողանում, չի գալիս։ Աղմուկում է, ասում է, ձեռքերը ոտքերը բռնած բերեք։ Բերում են, կանգնեցնում են ավազակապետի եւ քահանայի առջեւ, եւ քահանան հրամայում է, ասում է, հանուն մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի, հրամայում եմ քեզ ասել, դու ով ես։ Քանի որ Տիրոջ հրամանը կար, Քրիստոսի անունը լսում է, սարսափում է, ասում է, ես դեղ եմ։ Այս 10 տարի դռնապան եմ այս ապարանքում եւ ուզում եմ սպանել ավազակապետին, բայց դռնից էս կողմ չեմ կարողանում գալ։ Ինչու՞ չեմ կարողանում, ամեն օր Աստվածածնին է աղոթում։ Ուզում եմ գալ, աղոթքն անում է, այդտեղ քարացած մնում եմ, չեմ կարողանում առաջ գալ։ Ամեն օր Սուրբ Աստվածածնին աղոթք եմ մատուցում։ Եվ այդպես ոնց կանգնած եմ, այնպես էլ մնում եմ կանգնած։ Չեմ կարողանում դռնից մոտ գալ։ Եվ ավազակապետը այս սքանչելի հրաշքը լսելով, տեսնելով, ընկնում է քահանայի առջև, ասում է, ինչպես կարող եմ փրկվել, ապաշխարել, ասում է, լավ է։ Պետք է հրաժարվեք ամբողջ այդ չարիքներից, պետք է ձեր ունեցվածքը ինչքան որ թարաններ եք, բաշխեք աղքատներին եւ գնաք վանքը ապաշխարեք։ Ասում է, դե գամ քո վանքը, ասում է, եկեք։ Այդպես բոլորին բերում է վանքը, ապաշխարում են եւ ճշմարիտ ճանապարհին այս ավազակախումբը։ Մի մարդ էր լինում, որ ամեն անգամ երբ գողություն էր անում, տանում էր մի ծառի տակ թաքցնում էր։ Ծառի տակ փորում էր եւ իր թալանը թաքցնում էր այդ ծառի տակ։ Եվ ամեն անգամ երբ այդ ծառը տեսնում էր, հիշում էր իր թալանը, իր ավերը, իր կոտորածը, իր մեղքերը, եւ կամաց-կամաց սկսում է ատել այդ ծառը, որտեւ այդ ծառը կարծես մեղքի ծառը լիներ, իրեն հիշեցնում էր իր մեղքերը։ Թեպետ այնտեղ հարստություններ ու գանձեր կային, բայց ատում էր այդ ծառը։ Կացինը վերցնում է ու գնում է, ասում է, պիտի կտրեմ այս ծառը։ Էլ չեմ կարողանալ տանել ծառը, բայց չգիտեր, որ ծառը մեղավոր չի։ Երբ կացինը վերցնում է, ուզում է կտրի, ճանապարհով ավազակներ էին անցնում։ Անմիջապես այս մարդուն ձերբակալում են, սկսում են տանջել։ Ասում են, ուր է ոսկիներդ, ուր են գանձերդ, ասում են, դուր թե չէ կսպանենք։ Այս գանձ չունեմ, ոսկի չունեմ։ Ասում են, ոնց թե չունեմ։ Դուր, շուտ արա, գանձերդ դուր, ասում է, չունեմ, ոչ մի ոսկի չունեմ։ Ու բռնում են այդ մախում, հենց այդ գանձերի ծառի վրա էլ կախում են։ Չի տալիս ոսկիները։ Եվ այդպես էլ մեր կյանքում է։ Մենք եթե մեղքի ծառ ենք աճեցնում, ապա այդ մեղքի ծառը մի օր մեր դեմ է դուրս գալու։ Ինչ մեղքի ծառ որ աճեցին, դրանից էլ մեզ կախելու են, կախաղան են հանելու։ Ուրեմն պետք է մենք մեղքի ծառը արմատախիլ անենք, որպեսզի այդ չարիքն ու անօրենությունը ի վերջո մեր դեմ չդառնա, ահեղ ու սոսկալի դատաստանի ժամանակ, այլ արդարության ծառը պետք է աճեցնենք։ Եվ Աստված մեր բարի գործերը, մեր ողորմությունները, մեր սերը տեսնելով մեզ կփոխհատուցի։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ երկնքի արքայության մեջ ամեն ինչ միասին է լինում։ Եթե Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մեր հայրապետը փառավորվի, ապա մենք էլ իր փեշերի տակ ընկած, իր ոտքերի տակ գալով մենք էլ կփառավորվենք։ Այսինքն, մենք եթե Գրիգոր Լուսավորչի զավակներն ենք, մեր Սուրբ Եկեղեցու հետևորդներն ենք, ապա մեր պապերի աղոթքը մեզ կպահեն այս կյանքում եւ ոչ միայն այս կյանքում, այլ նաեւ հանդերձյալ կյանքում մեզ ողորմություն կանեն։ Մի վանական է լինում, որ չէր սիրում մարդկանցից փառավորվել, բայց գիտեր, որ սուրբ է։ Առանձին ճգնում էր իր համար, աղոթքներով։ Տիրոջ հրեշտակը երևում է սրան եւ ասում է. «Պետք է գնաս այսինչ տեղը, այսինչ ճգնավորին պետք է տեսնես, որտեղ հոգեվարքի մեջ է, մահանում է, պետք է վերջին հաղորդությունը տաս»։ Ասում է, ինչպես անեմ, ցերեկով գնամ, թե գիշերով գնամ։ Եթե ցերեկով գնամ, բոլորը ինձ ճանաչում են։ Կգամ, կփառավորվեմ, Աստծուց փառքս կկորցնեմ։ Որոշում է գիշերով գնալ։ Գիշերով ճանապարհ է ընկնում, ու մութ ճեղերով գնում է, մեկ էլ երկնքից հրեշտակները նկատում են։ Ասում են, էս մեր սուրբը մութ տեղով է գնում։ Հրեշտակները լույսը վառում են երկնքից, իջնում են, ճանապարհը լուսավորվում է։ Ասում են, թող մեր սուրբը լուսավոր ճանապարհով գնա։ Երբ էս հրաշքը տեսնում են, գյուղերից բոլոր ասում են, «Էս ինչ լույս իջավ երկնքից»։ Վազում են, տեսնում են, վայ, մեր սուրբն է, հրեշտակների լույսի տակ գնում է։ Եվ այդպես ինքը մարդկանցից փախավ փառքից, բայց Աստծուց փառավորվեց։ Այդպես էլ մենք պետք է փախչենք մարդկային փառքից, որպեսզի աստվածային փառքին արժանանանք, Տիրոջ ողորմությանն արժանանանք, մեր մեղքերի թողություն խնդրենք եւ աստվածային ողորմություն խնդրենք։ Եւ միշտ աղոթենք, որտեղ աղոթքը մեր կյանքի թագն ու պսակն է։ Աղոթքը մեր կյանքի նպատակն է, մեր սրտի փափագն է աղոթքը։ Եթե մենք աշխատում ենք, ապա աղոթքը առավել մեծ աշխատանք է։ Մի ճգնավոր է լինում, որ ճգնում էր ծերպերի վրա, ժայռերի գագաթին, որտեղ ոչ կերակուր կա եւ ոչ էլ սնունդ կար, եւ իր երկար տարիների ճգնության արդյունքում Աստված իրեն շնորհ էր արել, Տիրոջ հրեշտակը ամեն անգամ կերակուր էր իջեցնում եւ իր քարանձավում նստած օրը մեկ անգամ հաց էր ճաշակում։ Մի անգամ գարնանային եղանակ է, այդ ժայռի գագաթից տեսնում է, թե արտերում ինչպես են ժողովուրդը աշխատում։ Հող են մշակում, միտք է ծագում, ասում է, ինչու ես այստեղ պարապ նստել, իբրև թե ինքը պարապ է, աղոթքը պարապություն է նշանակում։ Իջի, գյուղացիներին օգնիր։ Լսում է, կուլ է գնում այդ խորհրդին, իջնում է իր ժայռից, գնում գյուղացիներին ամբողջ օրը օգնում է, վար ու ցանք է անում։ Օգնած վերադառնում է տուն, սովորել ինքը աղոթքի, աղոթքն էլ չէր արել, եւ սպասում է, որ հրեշտակը երկնքից հաց պետք է իջեցնի, որ ինքն էլ ուտի։ Բայց 3 օր հրեշտակը հաց չի բերել։ Եվ 3 օր արտասուքներով, աղոթքներով խնդրում էր Տիրոջից, թե ինչու իրեն մոռացավ, հրեշտակին չուղարկեց։ Երրորդ օրը լրանալուց հետո հրեշտակը երևում է եւ ասում. «Դու այն օրը ում համար աշխատեցիր»։ Ասում է. «Գյուղացիներին»։ Դե գնա թույնոթի կերակրես։ Իսկ մինչև էս ում համար էիր աշխատում։ Ասում է. «Քո համար, Տեր Աստված»։ Ասում է. «Դրա համար ես էի քեզ կերակրում»։ Այսինքն աղոթքը ամենամեծ աշխատանքն է։ Աղոթքը ամենասիրելի աշխատանքն է, ամենադժվար աշխատանքն է նաև, հեշտ չի ջերմեռանդ աղոթելը։ Մենք ավելի հեշտ ուրիշ գործեր ենք անում, քան թե աղոթելը, բայց աղոթքը ամենամոտն է Տիրոջը։ Մենք առանց աղոթքի չենք կարող հաճելի լինել Քրիստոսին։ Մի մարդ նավակ է նստում եւ խնդրում է թիավարողին, ասում է. «Ինձ գետը անցկացրու»։ Մեծ սիրով ասում է։ Եվ տեսնում է, որ լաստերից մեկի վրա գրված էր, թիակներից մեկի վրա գրված էր «աղոթիր», մյուսի վրա գրված էր «աշխատիր»։ Ասում է. «Աշխատելը հասկացանք, բա աղոթելը ինչ ես գրել»։ Շատ լավ։ Մի թին հանում է, դնում նավակի մեջ, սկսում է մի թիով վարել։ Ու լաստը տեղում պտտվում է, պտտվում է, պտտվում է, ասում է. «Էդ ինչ ես անում, տղա», ասում է։ Դու չասեցիր աղոթելը անօգտակար է, ասում է, ես էլ անեցի, մենակ աշխատելն եմ։ Քու հետ էս տեղում պտտվում է, չէ, չէ, ասում է, լաստը հանի հետ դիր, թին հետ դիր, պետք է երկուսով գնաս։ Եվ այդպես հեշտությամբ անցնում են նավակը։ Ճիշտ այդպես էլ մեր կյանքում առանց աղոթքի աշխատանքը համոհոտ չունի և առանց աշխատանքի աղոթքը համոհոտ չունի։ Այսպես է, երկուսն էլ պետք է լինի աղոթք և բարի աշխատանք։ Եվ Աստված էլ մեզ ըստ մեր սրտի ցանկության, ըստ մեր փափագի կփոխհատուցի երկնքի արքայության հավիտենական կյանքով։ Մի երիտասարդ ուսանող մտնում է ավտոբուս և իր մոտի եղած գրոշներով մի տոմս է գնում, որպեսզի երթևեկի, և տեսնում է մեկ ուրիշ տատիկ, որ չուներ ոչինչ, խնդրում է, որ մի տոմս էլ իր համար վերցնի, և վերջին գրոշները տալիս է տատիկի համար էլ է տոմս վերցնի։ Եվ անկեղծ սրտով աղոթում է, ասում է, Տեր Աստված, եթե ես շատ փող ունենայի, շատ ողորմություն կանեի։ Մեկ էլ հեշտակ անմիջապես երևում է, ասում է, վաղը էս ինչ ժամին քո խնդրանքը կկատարվի, ինչքան փող ուզում ես կունենաս։ Աղքատներին կօգնես։ Գալիս է մյուս ժամը, մյուս օրը այդ ժամը, ասում է, հրեշտակը որ ասեց կանի։ Սպասում է, թե ինչպես Աստված իր աղոթքը կլսի և իրեն գումա փող կուղարկի, որ ողորմություն անի։ Գալիս է ժամը, անցնում է, տեսնում է հրեշտակ չեկավ, ասում է, խաբեց հրեշտակը, ասեց փող կուղարկեմ, չուղարկեց։ Վազում է եկեղեցի, աղոթում է, ասում է, հրեշտակ ո՞ւր ես, արի դե տենամ, ասել ես փող եմ ուղարկել, ո՞ւր ես։ Հրեշտակը գալիս է, ասում է, ո՞նց թե, ի՞նչ ես աղոթում, դե ասում է, դու ասեցիր, որ վաղը այս ժամին փող կուղարկեմ։ Ասում է, հա, ուղարկել եմ։ Ո՞վ է ասում։ Ասում է, Աֆրիկայում են որբերը, բա որ տելևիզորով չտեսար, ասում է։ Աֆրիկայում որբերը կերան, ասում է, կերակրվեցին, ասում է, ես էի ուղարկել, քո խնդրանքով։ Հիմա դու ուրախ ես, թե ուրախ չես։ Ասում է, ես իմ փառքի համար էի ուզում այդ փողը, դու մի ասա, որբերի համար ես։ Դու իմ փառքից խլեցիր, տվեցիր որբերին։ Եղավ, Աստված մեր աղոթքը լսում է և մեր խնդրանքները կատարում է և մեր գիտի, թե ինչպես մեզ օգտակար է և տեղին հասցնում է ամեն ինչ, ոչինչ չի ուշացնում։ Համաձայն եք։ Համաձայն։ Դե հիմա մի հատ աղոթենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եկեղեցի անունը քո, եկեղեցի արքայությունը քո, եկեղեցին կամքը քո, որպես երկինս և երկրի, ըստ հաց մեր հանապազօր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոնց պարտականաց, և մի տանիս մեզ ի փորձություն, այլ փրկեա մեզ ի չարէն, զի քո է արքայությունն և զորությունն և փառքը հավիտյան։ Ամեն։ Սուրբ Խաչիվս աղաչեսցուք Տեր, զի սովաւ փրկեսցես մեզ ի մեղաց և կեցուցցես շնորհի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր, կեցցե և ողորմեա։ Տեր ողորմեա, Տեր ողորմեա, Տեր ողորմեա։ Պահպանիչ և բույս հաւատացելոց Քրիստոս Աստված իմ, պահպանեա և օրհնեա զուխտաւորս ծառայիս քո, զազգս հայոց, ժողովուրդս հայոց, եկեղեցիս Հայաստանեաց, Հայաստան, Արցախ աշխարհները մեր, զորքն ու սահմանները, ընդ հովանեաւ սուրբ և պատուական խաչի խաղաղության, փրկեա, ազատեա յերևելի հաներումից թշնամույն, արժանաւորեա գոհութեան փառաւորե, ըստ քեզ ընդ Հօրն Որդւոյն, այժմ և միշտ և ըստ Ամեն։ Ամեն։ Թող Աստված այս միասնական մեր աղոթքը լսի, մեր ազգին, մեր ժողովրդին, մեր պետությանը ողորմություն անի։ Ամեն։